sai come termina. Boom! Բարերեք ոսելի հանդիսատես եմ հեռուստադիտող, վիտամինակումն է կրկին շանթի եթերում և ես ունեմ հրաշալի հյուրեր, որ ուզում եմ ձեզ ներկայացնել։ Բարձր ծափարություններ, խնդրում եմ, որտեղ այստեղ է ուլիս ֆուտբոլային ակումբը։ Ներկայացնեմ մեր հյուրերին Արսեն Բեգլարյան, Արտակ Ալեքսանյան, Աղվան Պապիկյան, Հովհանես Գոհարյան, գործադիր տնօրեն Խորեն Քալաշյան և մամլոյ խոսնակ Խաչիկ Չախոյան։ Բարի երեկո տղաներ։ Բարի երեկո։ Ինչպես եք։ Ես կարծում եմ, որ շատ լավ ենք և հուսով եմ, որ վիտամին ակումբում այսօր մենք կստանանք նոր վիտամիններ, որոնք բնականաբար մեզ կօգնեն հաջորդ խաղերում։ Անպայման կստանաք, հույսով չեմ, ես համոզված եմ, հաստատ այդպես էլ լինելու է։ Մի քիչ խնդրեմ պատմեք թիմի գործունեությունից, որովհետև վերջերս իրոք շատ լուրջ հաջողություններ եք գրանցում, նույնիսկ վերջին հաղթանակը կարող եմ ասել, որ Գանձասարի հետ խաղի ժամանակ 7-1 հաշվով հաղթել եք, եկեք ծափահարենք տղաներին, 7-1-ը դա համարյա բասկետբոլի հաշիվ է, կարելի ասել, բայց Գանձասարի տղաներին էլ ծափ տանք, որ դիմացել եք տղաներ։ Նախ, ես ասեմ, որ այս թիմը, ուլիսը, հիմնվել է մոտարապես առաջնության մեկնարկից երկու շաբաթ առաջ։ Ակումբը, որպես այդպիսին հիմնադրվել է 2006 թվականին, բայց այս թիմը, որը խաղում է ընթացիկ առաջնությունում, հավաքվել և կազմավորվել է առաջնության մեկնարկից ընդամենը երկու շաբաթ առաջ։ Այսքան տղաները Հայաստանից չեն կամ ուրիշ ակումբներից էին խաղում, ոնց որ ես վերջերս արագ հավաքվեցին։ Ես ասեմ, որ հիմնականում մեկնարկային կազմում այսօրվա ուլիսի Հայաստանից Արսեն Բեգլարյանն ով իդեպ Գանձասարում էր խաղում, ինչ դարպասապահ։ Այո, դարպասապահ։ Իսկ մյուս տղաները Ռուսաստան, Վրաստան, Սերբիա, Լեհաստան, աղվանը տվյալ դեպքում Լեհաստանից է, բայց հիմա Հայաստանում է արդեն համբնակվում, համ էլ քաղաքացի է բնականաբար։ Եվ հուսով եմ շատերը գիտեն, որ ոչ միայն աղվանը, այլ նաև Հովհանես Գոհարյանը, Արսեն Բեգլարյանը և Աղվան Պապիկյանը մեր ազգային հավաքականի կամ նախկին, կամ ներկայիս անդամներ են։ Եվ միևնույն ժամանակ նաև չմոռանանք մեր լավագույն խաղացողներից մեկին, Արտակ Ալեքսանյանը, ով նույնպես իր վարպետությունը մեր ազգային կամ երիտասարդական հավաքականների կազմում ցույց տվել է։ Շատ լավ, եկեք ծափարենք այս ինֆորմացիան։ Շատ լավ։ Մենք գիտենք, Հովհանես Գոհարյանը նաև թիմի կապիտան է, ճիշտ է, դուք եք թիմի կապիտանը։ Այո։ Այո, շատ լավ, ես ուզում մի քիչ ֆուտբոլից այդքան լավ չեմ, ուզում ուղղակի հարցնեմ, տենց մի քանի անուններ ֆուտբոլից լսել եմ, տենց Կասիլիաս բան, սենց բաներ եմ լսել, այդքան լավ չեմ, իրոք բան չեմ անում, օրինակ դուք որ հարված եք Կասիլիասը կբռնի։ Մտածում եմ չէ։ Ինձ էլ է թվում, որ 50 մետր չի կարա թռնի վերը, բայց լավա, որտես մտացում եք, լավ տղաներ, ինչ խաղեր կա, ինչ կա դիմացում, դիմացը ինչ է ձեզ սպասվում։ Ну, на самом деле, еще только 10 туров сыграли. И, конечно, у нас отрыв большой, находимся пока на первом месте, но, вот как прежде уже сказали, наша команда не так давно собрана, но у нас очень сильный коллектив. И в футболе немало значения имеет, что не на поле, а за полем. То есть мы живем вместе, все ребята дружные. То есть ходим в какие-то заведения вместе, кушаем вместе, обедаем вместе, какие-то игры играем вместе. И все это переносится на поле. И как бы результат на сегодняшний день показывает, что мы идем на первом месте, и это очень хорошо. И надеюсь, что дальнейший чемпионат мы также продолжим. Но главная задача стоит не выиграть чемпионат Армении, а выступать хорошо на Еврокубках, то есть попасть в какой-то групповой этап. Это Лига чемпионов или там Лига Европы. Угу. Потому что в Армении еще никогда не было так, чтобы на клубном уровне, чтобы какой-то клуб выступал в групповом этапе. Поэтому это первая задача нашего клуба. И я хочу на самом деле сказать, что мы показываем довольно-таки неплохой футбол и советую многим любителям футбола в Армении приходить на игры, поддерживать, потому что это очень много значит для футболиста. Знаете, вот вы говорите, там 50 метров вверх ударить, конечно, ты ударишь 50 метров вверх, когда трибуны пустые, а когда 20-30 тысяч внимательно на тебя смотрят и рассчитывают, конечно, я забью Касилису.
То есть тут... Հովհանես Գարյանը ասում է, որ շատ ուրախ է, որ այստեղ է. Մենք դեր կվերադառնանք ձեզ. Ну, у нас сувениры мы хотели подарить бы вам. Ну, под аплодисменты мы майку нашу хотели подарить. А, Миваркан, Миваркан, я знаю, что это верно, шапиктеры тэнц уваки нэвэр чэн талис, аль похумэн. Драмар, я сузэм авандурите чхахтэм, Миваркан. Эс, эс эль зэс трэк. Որ մեզ չլինի էլի։ Շնորհակալություն տղեկ ջան։ Անձամբ Գարյանից։ Տեսեք ժողովուրդ ինչ ունեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եկեք բարձր ծափարենք, որտեվ ես չեմ կարող։ Տղեկ շատ շնորհակալ եմ։ Այս շատ ձեռնտու փոխանակություն էր ճիշտ ասած ինձ համար։ Ես հիմա արդեն սա կհակնեմ ոնց որ վրայից, սա էլ տակից։ Լավ, եկեք ծափարենք մեր հյուրերին։ Անցնենք առաջ, ունեմ եւս էլի շատ հետաքրքիր հյուրեր, որ ուզեմ ձեզ ներկայացնել։ Ռեանիմանիա, ծափարեք, խնդրեմ նրանց։ Ռեանիմանիա Երևանի միջազգային անիմացիոն կինոփառատոնի հիմնադիր տնօրեն Վրեժ Քասունի, բարի երեկով։ Գերարվեստական ղեկավար Ռաֆի Մովսիսյան։ Փառատոնի մենեջեր ծրագրերի ղեկավար Կարինե Արոյան։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Խնդրեմ պատմեք ձեր գործունեությունից մանրամասն ավելի, քան ես ներկայացրեցի։ Ռեանիմանիա միջազգային անիմացիոն կինոփառատոն արդեն 6 տարի է խաղատաշտում է։ Ահա, այդպես ասում։ Ազդեցության դակ։ Ռուսախոս տղեկի համար շատ ճիշտ բառ է դա։ Փառատոնը հիմնադրվել է, ասինքն սկսել է 2009-ից, իսկ հիմնադրվել է 2008-ից։ Հիմնականում մասնակիտական պրոֆեսիոնալ անիմացիոն կինոփառատոն է, ստանում է Հայդեր միջազգային մասնակիցներից արդեն 6 տարի է, եւ այս 6-րդ տարին մենք ունենք մոտավորապես 1000 թիմումներ, եւ ամեն տարի հյուրընկալում ենք միջազգային մասնակիցներ, եւ անցկացում ենք վարպետության դասընթացներ, եւ ցուցադրում ենք մոտավորապես 450-ից ավելի ֆիլմեր մի շաբաթի ընթացքում։ Ահա, մենք գիտենք անիմացիոն, ընդհանրապես անիմացիոն աշխարից անիմացիոն մուլտֆիլմեր գիտենք, կամ անիմացիոն ֆիլմեր են հենց դրանք կոչվում, չգիտեմ, Շրեկը, այնտեղ Ice Age, մի խոսքով շատ կան, որ բոլորը սիրում ենք։ Այ հիմա հայկական այդպիսի ինչ-որ մուլտֆիլմ չի լինելու, կամ անիմացիոն ինչ-որ մի ֆիլմ։ Օրինակ չգիտեմ, տեսել եք Կորպորացիա Մոնստրը, հրեշների հիմնարկություն։ Անշուշտ։ Այ օրինակ հայկական այդպիսի ինչ-որ մի բան ազգային ժողովի մասին չեք կարող նկարանալ։ Միտքը տալիս եմ, դու մնացածը ձեր վրա, որտեվ ես ինձ թվում է այս ասացիցս հետո երկար տարիներ չեմ լինի։ Մենք ավելի շատ փառատոն ենք կազմանք։ Ավելի շատ պարադոնը գազմագերբում ցուցադրություններ, ոչ թե արդատություններ, չենք արդատրում։ Հա, չեք արդատրում։ Այնպես որ այդ Monster Corporation մեր պարտադրության դակ չի։ Հա, դուք էլ ոնց որ այդ գծեցիք ձեր վրայից, հասկացա։ Ես իհարկե ողջունում եմ, որ դուք օգտվում եք այս ոլորտին զարգանալ։ Ես ինքս փորձեմ ինչ-որ մի բաները ողջունել, որտեվ մտքեր եկավ հիմա, որ էլի կարող եմ ձեզ փոխանցել, որտեվ կա մուլտֆիլմերի ժանր, ոնց որ Նուպագադինա օրինակ, կամ Տոմի Ջերին, երբ որ ինչ-որ մեկը հարցակվում է ինչ-որ մի խեղճի վրա, հսա մեր հայկական իրականության մեջ էլ կարող է տենց մուլտֆիլմ լինել, եւ կոչվել օրինակ Հարկադիր եւ խեղճ խանութ բանը, օրինակ Արագաչապ եւ խեղճ վարորդը, հազար տենց բաներ կա։ Դիմեք մեզ, մենք իրոք ահագին բան կարող ենք անել։ Այս մտքերը ձեզ կարող է հետաքրքրեն։ Կարող է ձեզ վաղը այսօր տեսնենք իրոք ինչպես քաղաքական դարձել։ Կարող է այս հարցին պատասխանել։ Ողջունում եք ձեզ, բարի երեկո։ Բարի երեկո։ Դուք պատասխանեք հարցերին, որոնք դեռ մնացին անպատասխան։ Այս տարի մենք շեշտ ուզում ենք դնել նաև հերոստասերիալների արտադրության վրա։ Այդտենց բան չի եղել Հայաստանում։ Չէ, անիմացիոն, անիմացիոն։ Հա, անիմացիոն, հա, շատ լավ։ Այո, անիմացիոն։ Ես քանի որ անիմացիայի մեջ եմ, մոռանում եմ շեշտել։ Շատ լավ։ Այսինքն կարող եք սկսել գրել եւ ներկայացնել ձեր հայտերը։ Մենք ունենք տաղանդների որսի դեպ։ Բայց իրոք շատ հետաքրքիր կլինի, որ մենք ունենանք անիմացիոն, այտենց հայկական, մեզ մոտ եւ մեր ոնց որ ժողովրդից դուրս եկած կերպարներ, ոնց որ օրինակ չգիտեմ, կացին ախբեր օրինակ։
Հետաքրքիր, կռնատ աղջիկը բան։ Հեշտ է նկարել, երկու ձեռը չկա։ Սպասում ենք։ Սպասում եք, չի։ Սպասում ենք ձեր ցանկերին, ինչու ասացիք։ Շատ լավ, իսկ ինչ է սպասում մոտակայում, բացի հեռուստասերիալից, որ նշեցիք, կա են էլի ինչ-որ պլաններ։ Ռաֆի ջան, դուք ինչ կասեք։ Հատկապես որ պահի մասին։ Օրինակ ես պահի ընթացքում հետ ինչ եք ուզում ասել, որ չասացիք։ Ուզում էի ասել, որ Էտիդիաները իրոք շատ լավն են ու վստահաբար կլինեն մարդիկ, ովքեր կուզնան նկարել, այնպես որ անպայման մասնակցեք տաղանդների որսին։ Իսկ դուք հաստատ կտաք նրանց հարթակ, որպեսզի նրանք այդ ամենը ցուցադրեն, օրինակ այդ փառատոններում, որ դուք եք կազմակերպում։ Անպայման կտանք այդ հարթակը։ Ամեն դեպքում ծափարում ենք ռեանիմանիա, շնորհակալություն շատ հետաքրքիր հյուր եք մեզ համար։ Եվ անցնում ենք առաջ կրկին, ես հետաքրքիր հյուրերի ձեզ ներկայացնեմ, Անի Պլյուս առաքման ծառայություն, բարի երեկո։ Ամեն շատ հետաքրքիր է այս ծառայությունը, որովհետև տարբերվում է բոլոր ծառայություններից։ Մի անգամ ես կարող եմ բնութագրելով ասել, որ առաքում ենք ամեն ինչ եւ լուծում ենք ցանկացած հարց։ Երևի այսպես կարելի է բնութագրել։ Տեսեք ինչքան հետաքրքիր է այդ ամենը հնչում, որովհետև շատ անգամ տեսել ենք մարդիկ, ովքեր ասում են, որ լուծում ենք ցանկացած հարց, բայց հիմա կոնկրետ, հա, ավտարից հետ եք դուք մի խոսքով։ Ուրեմն առաքում ենք իսկականից ամեն ինչ։ Ահա։ Նայես շոֆերի թափը ինչքան կհերիքի։ Այսինքն, եթե շոֆերը ջանով է, առաքում եք դա։ Ծանր, ծանր բաներ ենք առաքում։ Եթե թեթև իմ նման նիհար մի հատ տղա է, ուրեմն թեթև խոսքի, ծամոն, հա, գլխացավի դեղ, ջութակ։ Այսինքն վարորդից է կախված, նենց չի, ես ինչ եմ ուզում։ Ես դա իհարկե կատակ ամեն ինչ։ Ունենք նիհար վարորդ, նենց որ ծամոն։ Կապ չունի, որ ես ուզել եմ օրինակ պիցա։ Չէ, նիհարը վարորդը ծամոն։ Չէ, իրոք ամեն ինչ առաքում ենք։ Շատ լավ, մի քիչ պատմեք օրինակ այդ ամեն ինչ առաքելը, գիտեք, միանգամից այնքան հարցեր ա գալիս, բայց ես այդքան հարցերի մեջ չեմ կարող տալ, ինչքան որ ձեր բնակավարում եւ ձեր օրինակ այս փորձում կարող են մարդիկ լինել, որ ֆանտազիան չգիտեմ որտեղ է հասել, ինչ որ բաներ պատվիրելուց։ Եղել են էսի մարդիկ, ովքեր Այո, իհարկե, ուրեմն պատմեմ, եղել է դեպք, ուրեմն զանգել են մեր մոտ ծառայություն, ասել են, «Էս ինչ տեղից գնացեք, էս ինչ բնակարանից, բանկը ձեզ փոխանցեն, բերեք էս ինչ ռեստորան»։ Նու առաքիչը գնաց այդ արելավերջում գումարը տվել են։ Ի դեպ ասեմ, շատ մինիմալ է մեր մոտ գումարները, մեծ թվերի մասին չի խոսքը, մինիմալ 6 կիլոմետրը արժի 1000 դրամ։ Այո, իհարկե։ Ուրեմն տարել է ռեստորանում, եկե դիմավորել են, փողը տվել են, այդ վերջում այդ տղեն արդեն քեֆ լվախվել, գիտես, այս ինչ ես բերել, բայց չէ, որտեղից իմանանք փակ ցելոֆանը, տատու պրոտեզներն էր, ախորս ծնունդն էր, չէր կարում հաց ուտել, բերել ենք։ Տատու պրոտեզներ էր եկել։ Այո։ Հա, որտեղ այսքան ժամանակ իրոք ես շատ տատիկներ եմ ճանաչում, ովքեր փնտրում էին նման ծառայությունը։ Ասում են կա, ասում էի, չկա, ասում են, ապշոշ։ Բայց 7 տուն մատաղ ենք առաքել։ Լուրջ իսկականից հարևանների մեջ։ Չէ, տարել եմ իր մասիվի մորքուրի աղջիկա տուն, մեկը տարել է զեյթուն, մեկը դավթաշեն։ Ատենց խառը։ Այդ հետաքրքիր էր օրինակը, շատ հայկական։ Դե մարդիկ նստած ուտում խմում, մեկը պետքա տաներ այդ ամեն ինչը։ Մեկ էլ գիտեմ, որ սեյֆի ծառայություն ունեք, այսինքն այո, ունենք սեյֆի ծառայություն, այս ամեն ինչը, այսինքն առաքումը գախնի պայելու համար։ Դրեցինք մեջը, կոդը հավաքեցինք, զանգում ենք, ով որ դիմավորելու է մեքենան, ինքը այդ կոդը հավաքում է, այսինքն նույն առաքիչը չգիտի ինչ ընդ թաքուն բան ունեմ փոխանցելու ինչ-որ մեկին, գալիս է ձեզ մոտից էլի ինչ-որ մեկը, գալիս է նույն առաքիչը, սեյֆը դնում ես դու ձեր կոդը, սեյֆ ունի ինքը մեքենայի մեջ, այո, փակում է, կոդը զանգում, ով որ դիմավորում է իրան ասում է, այսինքն մենք ապահովում ենք հաճախորդի առաքման գաղտնիությունը։ Հա, տանում է այնտեղ, ոնց է։ Հա, կարող այնտեղ փող լինի, ոսկի լինի։ Բացում է, ասենց փոքր է թմրանյութը, սիրուն։ Այդտենց բան էլ է եղել։ Դե հա, ուրիշ ինչի՞ համար պետք է ծառայեց։ Բայց իրոք ասեք, ինչքան հետաքրքիր ծառայություններ են ոչ օրդինար մատուցում։ Շնորհակալություն ունեք ավելացնել ինչ-որ բան։ Հեռախոսի համար խնդրում եմ 85-88 կարճ եւ հիշելի։ Պետք չէ երկուսը։ Չէ։ Այս 4 ավակման երկա։ Անի Պլյուս առաքման ծառայություն, ձեր ծափարությունները, շնորհակալություն։